Տեր չունի ես երկիրը։ Վազգենի ասած որբի գլուխն է դարձել, ով ոնց ուզում այնպես գլուխը խուզում է։ Թալանել են երկիրը, հանքերն իրենցով արել, այն պետական սեփականությունը ինչը կարող էր օգուտ բերել, գույք պարտքի դիմացով նվիրել են իրենց իշխանությունն ու պաշտոնը պահելու, իրենց հարստությունը պահելու, այսօր էլ լրատվամիջոցներ են պահում իրենց գովերքում կամ իրենց խնդիրները փորձում բարձր դրան։ Ես ասում եմ, չեմ համակերպել, որևէ կերպ չեմ համակերպում սրան։ 27-ը բացահայտվելու է, վաղ թե ուշ բացահայտվելու է։ Իրենք էլ գիտեն, որ բացահայտվելու է, իրենք էլ գիտեն, որ այդ հինգը չի հետևում կանգնած մարդիկ։